Եթե Հայաստանի կառավարության մասին խոսելու լինենք, ըստ ասած իրենք վաղուց են հրաժարվել արդեն մեր խնդրից, Արցախի նկատի ունեն, տեսնում են բարգած սպանում են, ինձ կոպիտ ասած վատ Երևանցի չի պատահել, ոչ արդ են կարող մտնել, ոչ արոտավայր կարող են գնալ, բանջարնություն փոսփորեց Եվ մորը այդտեղ ուղարկավորեց. Խաղաղություն չեն մուրում, խաղաղություն վաստակում են։ Ասում են, Սարին վրա նա մեզ պետք է,